Սկզբում հայացքն է։ Մանրանկարչին նոր հայացքը, դրամատիկ, խորը, վերլուծող ու մտածող։ Հետո հայացքը փոխանցվում է մանրանկարի հերոսներին, արտացոլվում նրանց իրականության մեջ։ Հայացքը դառնում է ապրում, վերածվում զգացմունքների շարանի։ Հոգեբանական լարվածությունը հասնում է գագաթնակետի ու քարանու։ Մանրանկարիչը նայում է նկարին ու այնտեղ տեսնում իր հայացքը։ Նոր հայացք ավանդական թեմաների նկատմամբ ընդգծված դրամատիզմ ու կերպարների հոգեբանական լարվածություն, ապրումների արտահայտչականություն ու յուրահատուկ գունապնակ։ Սրանք են Կիլիկյան մանրանկարչական դպրոցի յուրահատուկ բարձրակետ Թորոս Ռոսլինի ստեղծագործության բնորոշիչները։ Հռոմկլայում ապրած ու ստեղծագործած մանրանկարչի ծննդյան մոտավոր տարեթիվը 13-րդ դար 20-ական թվականներն են։ Մահվան թիվն անհայտ է։ Աշակերտել է իր նշանավոր ժամանակակիցներին՝ Կիրակոսին և Հովանեսին։ Պահպանվել են Թորոս Ռոսլինի ծաղկած 7 ձեռագիրմատյաններ, 1256 թվականի Զեյթունի, 1268 թվականի Մալաթիայի, 1260-1262, 1265 թվականներին ստեղծված ավետարանները, 1266-ի Մաշտոցը և կրկին 1262 թվականի ծաղկած Սեբաստիայի ավետարանը։ Թորոս Ռոսլինի գրչին են վերագրվում նաև 1250-ական թվականների սկզբի ավետարանի, հետում առաջինի 1266-ի ավետարանի մասերի, 1260-ական թվականների Վասակ Իշխանի ավետարանի մանրանկարները։ Նոր հայացքը մանրանկարչական նոր թեմաներ է փնտրում, ընդարձակում ու լրացնում հները։ Պատկերազարդման շարքերը ընդարձակվում են։ Քրիստոնեական 12 հիմնական պատկերագրական թեմաները թարմանում են ու լրացվում։ Մանրանկարները չեն սահմանափակվում առանձին էջերով։ Շարունակվում են տեքստի լուսանցքներում ու սյունակներում։ Հենվելով հայկական ու բյուզանդական պատկերագրության ավանդույթների վրա, Թորոս Ռոսլինը ստեղծում է պատկերագրության իր տեսակը։ Պատկերագրական այլ ավանդույթները նրա ձեռագրերում առանձին դետալների արժեք ունեն։ Այդպիսին են Զեյթունի և Սեբաստիայի ավետարաններում առկա Աստծո գառը խաչով, կամ Մալաթիայի ավետարանի խաչելության պատկերում եկեղեցին և սինագոգը խորհրդանշող պարեգոտերով կերպարները, թագերով և դրոշներով։ Թորոս Ռոսլինը նաև Սուրբ գրքի գիտակ է։ Նա ոչ միայն լավ գիտի նկարազարդվող հատվածները, այլև մեկնում է դրանք, զուգահեռներ անցկացնում հին և նոր կտակարանների միջև։ Այդ զուգահեռումների շնորհիվ ուշագրավ համադրումներ են առաջանում։ Հին կտակարանային մարգարեները, ձեռքներին իրենց մարգարեական գրությունների ոլորաթերթերը հայտնվում են նոր կտակարանային տեսարանների խորանների ճակատամասերում, հավատացյալին հիշեցնելով, որ Քրիստոսի կյանքի իրադարձությունները մարգարեացված են դեռևս հին կտակարանում։ Անշարժ կերպարներ, բայց կենդանի դեմքեր, խորը, տխուր, մռայլ, շարժումը կանգնել է, սակայն կերպարները խորհրդակցում են հայացքով, միմյանց ինչ-որ բան ասում, բազմանշանակ լռում։ Մանրանկարի ներքին դրամատիզմն աճում է, կերպարները խիստ են, իրավիճակը հանդիսավոր։ Յուրաքանչյուր պահ կարող է անսպասելի ավարտ ունենալ։ Ռոսլինի մանրանկարչությունը չափազանց կենդանի է։ Ամենականոնիկ տեսարաններում անգամ կերպարների դեմքերը հուզական են ու արտահայտիչ։ Քրիստոսը ներկայացվում է որպես կենդանի մարդ, շրջապատված չար ու բարի մարդկանցով։ Նրա շրջապատն արտահայտում է իրավիճակի լրջությունը, դրամատիզմը։ Այդպես է հատկապես փրկչի չարչարանքների տեսարաններում։
Ռոսլինի Քրիստոսը ընդհանուր ոչինչ չունի բյուզանդական նկարչության, վերացական մեծափառության ու խստության հետ։ Այն տարբեր է նաև ավելի վաղ շրջանի հայկական կերպավորումներից։ Նա ուշտված է ոգեղենի արտացոլման գեղեցկությամբ։ Մեծությունը զուգակցվում է հեզության, ազնվականությունը ներքին ուժի և զսպվածության հետ։ Քրիստոսի պայծառակերպության պատկերներում բնական է ոչ միայն աշակերտների զարմանքն ու հիացմունքը, այլև Հիսուսի հետ զրուցող Եղիա և Մովսես մարգարեների հանգստությունն ու վեհությունը։ Պատկերավորության ազատությամբ առանձնանում են պատմողական ընթարցակ շարքի տեսարանները, որոնց հազվադեպ են անդրադարձել նկարիչները։ Նրա արվեստի համար հատկանշական է և այն, որ նա նույնությամբ չի կրկնել միևնույն հորինվածքը։ Կանոնիկ տեքստերից բացի մանրանկարիչը օգտվել է նաև պարականոն ավետարաններից։ Ենթադրվում է, որ Հիսուսի մանկության պարականոնից է հղացվել մոգերի վերադարձի նկարում հեծյալ մոգերի պատկերը։ Այս տեսարանի վրա ազդեցություն է թողել նաև նկարչի բազմիցս տեսած Կիլիկիայի հայոց արքայի և իշխանների գլխավորած հեծելախմբերի արշավները։ Ուշագրավ է, որ զինվորները կրում են այն ժամանակի սաղավարտներ, զենք ու զրահ, ծածանվող դրոշներ։ Երկրորդական գործող անձանց զգեստներն ու գլխարկները նույնպես մանրանկարչի ժամանակի կիլիկյան զգեստներ են։ Նույնքերպ որոշ տեսարաններ մանրամասն ու կենցաղային են։ Հացի ու ձկների հրաշքի պատկերը հիշեցնում է զբոսախնջույք բաց երկնքի տակ։ Բացառիկ է մոգերի երկրպագությունը։ Այստեղ մոգերի սովորական խմբին ավելացված է ևս 5 անձ՝ խալատներով, տափակ գլխարկներով, մոնղոլական դիմագծերով և մակագրությամբ թաթարներ։ Այս պատկերը անդրադարձն է մոնղոլներին քրիստոնեական հավատի բերելու այն հույսերի, որ իրական էին թվում Կիլիկիայում, հատկապես Հեթում առաջին թագավորի 1254 թվականին Կարակորում կատարած ուղևորությունից հետո։ Երկթրիչք կամարներ, հրեշտակներ ու աստվածային ներկայություն, հարսանիք, հարս և պեսա, վարվող մոմեր, ավետարան, ամուսնանում է Կիլիկյան հայոց թագավորը։ Ռոսլինի մանրանկարներում առանձնակի տեղ են գրավում արքայազն Լևոնի երկու դիմանկարները։ Պսակադրության առիթով պատվիրված 1262 թվականի ավետարանում նա պատկերված է երիտասարդ կնոջ Կերանի հետ։ Երկու դիմանկարները գրեթե փաստագրական տեղեկություն են տալիս Կիլիկիայի արքայական տան տոնական հանդերձանքի մասին։ Լևոնի դեմքը երկու պատկերներում էլ վնասված է, սակայն Կերանի նուրբ դիմագծերը կանացի գրավիչ կերպարը վկայում են անհատականացված կերպար ստեղծելու նկարչի ձգտման մասին։ Գույներն ազատ են դասավորված սխեմաներից ու ընդունված հաջորդականությունից դուրս։ Մանրանկարիչը ստեղծում է իր յուրահատուկ գունաշխարը։ Գերիշխում են կիսատոները։ Կերպարների դեմքերը կարծես մթից լույս են անցնում։ Պատկերվում են երանգից մյուս երանգը աստիճանական հերթագայությամբ։ Վառ տեղային գույնը կապակցվում է բարդ խառը տոներին։ Ռոսլինի մանրանկարներում հորինվածքային լուծումները հստակ են։ Կառուցվածքը գրեթե կատարյալ, գույները ներդաշնակ, կերպարներն ու առարկաները համաչափ։ Հիմնական գույներն են կապույտն ու ոսկին։ Այս համադրությունը լրանում է սառը մանուշակագույնով, թավշե կանաչով, կավաքարի հարուստ նրբերանգներով։ Լույսի և մութի ներդաշնակ փոխանցումներով ընդգծվում է կերպարների բնավորությունը։ Արտահայտիչ ու իրական է դառնում միջավայրը։ Ընդհանուր հանդիսավորության մեջ լուծվում են զուսպ ուրախությունն ու թեթև թախիցը։ Մանրանկարները դառնում են եռաչափ։
հարթությունը փոխարինվում է խորությամբ։ Կերպարները ստվարանում են դասավորվում մեկը մյուսի հետևում։ Ստեղծվում է երաչափ տարածության պատրանք։ Մագաղաթին նկարված կտակարանային տեսարանը դիտողներին է փոխանցում Թորոս Ռոսլինի հայացքը, դրամատիկ, խորը, վերլուծող ու մտածող։